Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես բժշկուհի Անժելա Աչիկյոզյանն եմ, շարունակում եմ իմ հաղորդաշարը նվիրված ձեր առողջապահական խնդիրներին։ Այսօր մարտի 3-ն է և այս հաղորդումը եթեր է դուրս գալիս ուղիղ եթերով, այնպես որ եթե հաղորդման ընթացքում դուք հարցեր կունենաք, խնդրեմ կարող եք զանգահարել և ես կփորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Այսօր ուզում եմ խոսել մի պրոբլեմի մասին, որը շատ տարածված է, և հաճախ ես այդ մասին խոսել եմ, սակայն բազմաթիվ հիվանդներ կան, որոնք ավելի կոնկրետ ուզում են իմանալ գոտկատեղի ցավերի մասին, քանի որ շատերի մոտ այն տպավորությունն է, որ գոտկատեղի շրջանի ցավերը հիմնականում կապված են դիսկի պրոբլեմների հետ, դրա համար ես ուզում եմ այսօր ձեզ մի փոքր ավելի ծանոթացնել, ավելի մանրամասն մանրակրկիտ ծանոթացնել ոչ միայն դիսկի պրոբլեմի հետևանքով առաջացած գոտկատեղի ցավերի հետ, այլև այլ պատճառների հետ, որոնք կարող են տանել մեր ստորին գոտկատեղի այդ շրջանում առաջացող ցավերի։ Նախ եւ առաջ մենք կարող ենք ունենալ սուր գոտկատեղի ցավ կամ քրոնիկ ցավ։ Սուրը դա այնպիսի մի հասկացողություն է, երբ սիմպտոմները զարգանում են միանգամից, ինչ-որ մի դեպքից հետո, հաճախ դա լինում է, ասենք, մարդը առավոտյան զարթնում է և ունի ուժեղ գոտկատեղի ցավ, և դրանից հետո ուրեմն կարող է վեր կենալ, քայլելու ընթացքում մի փոքր դա անցնի, կամ ասենք ինչ-որ մի գործողություն է կատարել, ինչ-որ մի բան բարձրացրել է, ինչ-որ մի բան ծրվել է, սխալ շարժում է արել, հիմնականում ծանրություն է բարձրացել, կամ մարմինը թեքել է ինչ-որ մի ուղությամբ և ուժեղ գոտկատեղի ցավ է զգացել։ Իսկ քրոնիկ դա նշանակում է, որ այդ գոտկատեղի ցավը ունի երկարատև պատմություն և ժամանակ առ ժամանակ կարող է ունենալ նաև սրացումներ։ Հիմնականում առաջին անգամ այսպիսի ցավ կարող է առաջանալ մարդու մոտ ավելի հաճախակի 20-ից 40 տարեկան հասակում և հետագայում այդ մարդկանց 50%-ի մոտ ավելի մեծ տարիքում կարող են կրկնվել այսպիսի ցավեր։ Գիտեք ինչ, ինձ հուշում են, որ զանգեր կան, եկեք ես մի զանգ վերցնեմ, որովհետև շատ վատ եմ զգում, երբ հաղորդումների ժամանակ չեմ պատասխանում ձեր հարցերին, եկեք այս անգամ վերցնեմ, հետո կշարունակեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ, սիրելիս, դուք ուղի եթերում եք։ Այո։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև բժշկուհի ջան։ Բարև։ Ես թոռնիկից համար էի զանգում, 10 տարեկան է, և ձեռքերի այդ մատները մանավանդ լողանալուց հետո կարծես թե կլտվում է կաշին, բարակ կաշին, մեկ-մեկ է պատահում, ինչից կլնի, ուզում եմ իմանամ, դա արդյոք այդ բարակ ձևով կլտվում է, կարծես արևա հալված լինի ու կլտվի այդ ձևով, իհարկե չի ցավում, ցավ չունի, բան չունի, ուղարկին բան հանգստացնում է, մեկ լինում է, մեկ կորչում է։ Եվ 10 տարեկան է ձեր թոռնիկը, աղջիկ է, թե տղա։ Հեռուստացույցի ձայնը իջեցրեք, խնդրեմ, ես ձեզ ուզում եմ մի քանի հարց տալ։ Աղջիկ է, թե տղա ձեր թոռնիկը։ Աղջիկ է, աղջիկ։ Աղջիկ է։ Իսկ իրեն մոտ դա նոր բան է հայտնվել։ Նոր եմ նկատել, բայց որ մի քիչ 2 տարի առաջ կրունկների մասն էր, կրունկների մասն էր, լողանալուց հետո մի փոքր էլի կզբում էր, ոտքերի կրունկների մասն էլի, ոչ թե ձեռքերի մեջ։ Հասկանալի, իսկ ձեռքերի ափերի մեջ է դա լինում, թե մատների արանքում է լինում։ Չէ, միայն ծայրամասերը, մատների այդ գնդիկները։ Մատների ծայրամասերը։ Գիտեք, ես շատ կուզենայի, որ դուք ձեր թոռնիկին բերեք ինձ մոտ, քանի որ շատ հնարավոր է, որ իրեն մոտ ծայրամասերի շրջանառության խանգարում կա, ես հիմա վստահ չեմ կարող դա ասել, բայց պետք է հետաքրքրվել, որովհետև եթե դա ծայրամասային խնդիր է, այստեղ անցում է կատարվում զարկերակային արյան և երակային արյան և այստեղ կապիլարային մեծ ցանց կա, և շատ հնարավոր է, որ նրա մոտ կա մազանոտների պրոբլեմներ ծայրամասերում,
իհարկե հետաքրքիր է, որ դա պատահում է լողանալուց հետո, ես կուզենայի նրան ուսումնասիրել ավելի շատ, իսկ ինքը երբևէ կներեք ձեր հեռուստացույցի ձայնը բարձր, ես չեմ կարող զուգահեռաբար խոսել։ Գիտեք ինչ, ես պիտի խնդրեի, որ դուք հաղորդումից հետո մենք իրար հետ շփվենք, եթե երեխան ինչ-որ մի ժամանակ հիվանդացել է վիրուսային հիվանդությունով և տրվել է նրան որոշակի դեղեր, երբեմն ասպիրին օրինակի համար կամ ասպիրին պարունակող դեղեր, շատ հնարավոր է, որ մազանոթային պրոբլեմներ առաջացած լինեն, Ռեյնոյի սինդրոմ առաջացած լինի եւ այլն։ Դրա համար պիտի խնդրեի, որ Ներվային սինդրոմը նշանակություն ունի, ես դա է նկատնում, որ կարող է վերջույթները, մազանոթները վնասված լինեն, ներվերը, ներվային վերջույթներն են վնասված լինեն և այդպես լավ սնուցում չլինի։ Բայց իհարկե այսպես առանց տեսնելու ամբողջական պատկերացում չեմ կարող կազմել, լավ կլինի, որ զանգարեք և կհանդիպենք արդեն ավելի։ Եղավ, եղավ, կզանգեմ ես ձեզ։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ։ Ներեցեք, ես մի զանգ եմ վերցնեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ ձեր ծրագրից, շատ բաներ ենք մենք սովորում։ Ես մեծ հարց ունեմ, ես ինքս դիսկ ունեմ, ինձի երկու անգամ ասեղ են խպել։ Ուզում եմ տեսնի էտի վտանգավորը, թե որտեղ երրորդն էլ ուզում են խպեն, այդ ինչքան ինձի կօգնի երրորդը։ Գիտեք ինչ, ասեղ ես ձեզ չգիտեմ, թե ինչու համար են խփել, որովհետև ասեղ, նախ ձեզ բոլորս ունեք, դուք դիստի պրոբլեմ ունեք, ասեղ երկու պատճառով են սովորաբար, այսինքն ներարկում, մեկը այն է, որ կարող է հակաբորբոքիչ դեղ սրսկեն, և դրա հետ միասին խառնված լինի ցավազրկող դեղ, և դա հաճախակի չի կարելի անել, սովորաբար արվում է տարին մաքսիմում երկու անգամ, բայց դիսկի պրոբլեմը բուժելու համար նաև նոր այսպիսի մեթոդ կա, որը չգիտեմ ձեր բժիշկը այդ մեթոդն է օգտագործում, թե ուղղակի հակաբորբոքիչ ազգացնողի հետ միասին, երկրորդ մեթոդը այն է, որ եթե այնտեղ կա պրոբլեմ, երբեմն սրսկում են նյութ, որը առաջացնում է նոր բորբոքային պրոցես և ստիպում է մարդու օրգանիզմը պայքարելու այդ բորբոքումի դեմ, որպեսի լավանա, որովհետև երբ մենք ունենք բորբոքում ինչ-որ մի հատվածում, մեր մարմնի օրգանիզմի մեխանիզմները խթանվում են, և մենք հակաբորբոքիչ ռեակցիա ենք տալիս։ Երբեմն, եթե դա խրոնիկ ինչ-որ մի պրոբլեմ է այնտեղ առաջացած, կարելի է արհեստականորեն առաջացնել ավելի բորբոքային պրոցես, ստիպելով մարմնին ինքնաբուժմամբ զբաղվել։ Ես չգիտեմ ձեր բժիշկը որ մեկն է արել, կարծում եմ, որ առաջինն է արել, այսինքն տվել է հակաբորբոքիչ ցավազրկողի հետ, բայց մենք դիսկի բուժման տարբեր մոտեցումներ կան, կա և այդպիսի սրսկելու միջոցով, որը ինքը չի բուժում, այլ միայն տվյալ պահի բորբոքային պրոցեսն է հանգստացնում և ցավազրկում է, կա ասենք chiropractor կարող է լինել, մանիպուլյացիա անեն, ես հիմնականում զբաղվում եմ ասեղնաբուժությամբ բուժելով, կարելի վերջով վիրահատություն անել, դա յուրաքանչյուր անձնավորության քեյսի հետ կապված է, թե ձեզ մոտ ինչքան մեծ է, ինչպիսի պրոցես է գնում, որ հատվածում է, ինչպես է անդրադառնում ձեր առողջության վրա ընդհանուր, և ըստ դրա կարելի է ճիշտ որոշում կայացնել, բայց ես հիմնականում բուժում եմ ասեղնաբուժության միջոցով, և երբեմն եթե կարիք է լինում բույսերի օգնությամբ, հակաբորբոքիչ և ցավազրկող, ուրեմն այսպիսի միջոցառումներ եմ անում։ Հիմա դուք ինչպես, որ ինքներդ, դուք իրավունքը ձեր իրավունքն է, որ որոշելու, թե ինչպես եք ուզում բուժվել, և լավ կլինի, որ ձեր բժիշկը միշտ ընդհանրապես, սա արդեն դիմում եմ բոլորին, երբ ձեր բժիշկը որոշակի մի բանի վրա է շեշտը դնում, դուք անպայման ձեր բժիշկից հարցրեք, իսկ ուրիշ ինչ միջոցներ կան բուժելու, որպեսի դուք ունենաք ավելի լայն հնարավորություն որոշելու ձեզ համար, որն է ամենալավը։ Ես ձեզի հեռաձայն եմ, անպայման կգամ ձեզ մոտ, իմ էքսրեյսը կբերեմ, այդ MRI-ը, որ դու տեսնեք, որ ինչպես է։
Շատ լավ։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։ Խնդրեմ, սիրով։ Շատ շատ շնորհակալ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ճիշտ ասած, X-ray-ը, որ տիկինը նշեց, պետք է ասեմ, որ X-ray-ը հաճախակի չի ցույց տալիս ոչինչ, ընդհանրապես ցույց է տալիս, որ դիսկերի այդ միջ ողնային տարածության կարող է ինչ-որ փոփոխություններ լինեն, իսկ լավագույնը իհարկե CAT scan-ն է, բայց CAT scan-ից ավելի լավ MRI-ն է։ Դրա համար սովորաբար եթե մենք ինչ-որ մեջքի ցավ ենք ունենում եւ ցավը գնալով շատանում է կամ որևէ ինչ-որ բուժման չի ենթարկվում, արդեն բժիշկը պարտավոր է անելու ռենտգեն, այսինքն X-ray, որից հետո ըստ պրոտոկոլի կարող է անել MRI, որը արդեն ճշգրիտ ցույց կտա, թե ինչումն է բանը։ Ես ուղղակի ուզում եմ խոսել այս մեջքի ցավի մասին այն պատճառով, որ հաճախակի, ինչպես արդեն նշեցի, մենք այդպիսի տպավորություն ունենք, որ հիմնականում կապված է այս դիսկի խնդիրների հետ, բայց այդպես չէ։ Երբեմն կարող է սուր ցավեր առաջանալ գոտկատեղում, զուտ այն պատճառով, որ մենք այնպիսի մի շարժում ենք արել, որի ժամանակ մենք մկանի գեր լարվածություն կամ գեր ձգում ենք առաջացրել։ Ողնաշարի շուրջը կան բազմաթիվ լիգամենտներ եւ կան մկաններ։ Հենց ողերը իրար միացնող տարբեր մկաններ կան փոքրիկ եւ երբեմն այս մկանները իրեն կարող են գեր ձգման ենթարկվել։ Օրինակ հանցյալ շաբաթվա ընթացքում ինձ վրա մի հատ շատ ծանր պարտականություն եղավ բուժելու մի ամերիկացու, որը կրկնակի օլիմպիական չեմպիոն է վոլեյբոլի եւ Բրազիլիայում իր դեշուտով գիտենք, որ մի քանի ամիս հետո Բրազիլիայում կսկսվեն օլիմպիական խաղերը ամառային, եւ այնտեղ ուրեմն նախապես գնացել էր ամերիկյան թիմը, եւ այդ թիմի խաղերի ժամանակ, փորձարկային խաղերի ժամանակ, երբ որ ինքը գնդակը դեպի իրեն մոտ էր եկել եւ ինքը թռել էր, որպեսի գնդակին հարձակվի, քամու պատճառով, քանի որ սա ինքը մասնագիտացած է ավազի վրա վոլեյբոլ խաղալուն, այդ թռնելու ժամանակ, երբ քամին մի փոքր շեղել էր գնդակը, ինքը այնս թռիչքի ընթացքում մարմինը շեղելով, որպեսի ձգքի հասնի այդ գնդակին, գեր լարել էր իր մկանները եւ հետ վերադարձավ Բրազիլիայից Միացյալ Նահանգներ, եւ ես նրան արդեն երրորդ անգամն է տեսնում եմ։ Եվ ժողովրդաբար իմ վրա այդպիսի ծանր պարտականություն է, որ ես հասցնեմ մինչև ուրեմն հաջորդ մեկնելը Բրազիլիա, պետք է ինքը լավ վիճակում լինի, բայց ես օրինակ իրեն խնդրեցի, որպեսզի ինքը հրաժարվի, եթե այսպես շարունակվեն իր ցավերը, որովհետև կարծում եմ, որ ավելի լուրջ բան է կատարվել, քան մկանային ձգումն է, ինքն էլ տարիքը 43 տարեկան է, այդպես որ խնդրեցի, որպեսզի գնա նկարվի եւ MRI-ի պատասխանն ենք սպասում, տեսնենք, եթե MRI-ը ցույց տա, որ ավելի լուրջ խնդիրներ կա, ապա իմ մասնագիտական կարծիքն է, որ ինքը չպետք է մասնակցի այդ խաղերին առայժմ։ Հիմա ես ասեմ, որ նախ նորից մի հատ վերցնեմ զանգ, կամ թող սպասեն, ես ուզում եմ խնդրեմ, որ սպասեք, ես մի փոքր խոսեմ, ամփոփեմ, որպեսզի ավելի լավ հասկանանք, թե ինչպիսի պրոբլեմներ կարող է լինել զուգակցված մեջկա ցավի։ Ուրեմն սուր ցավերի ժամանակ միայն մեջկա ցավը չէ, որ լինում է, դրան զուգորդում են նաև այդ ցավոտ վայրը հանգիստ պահելու համար մկանային ձգվածություն է առաջանում, ուրեմն եթե հանկարծ նervը վնասված է, դրա հետ միասին նաև ավելանում են մկանային ցավերը եւ դառնում է կրկնակի ցավ։ Իհարկե դրա հետ միասին մարդկանց մոտ կարող է առաջանալ նաև քնի խանգարում, կարող է առաջանալ դժվարություն քուն մտնելու, քնած մնալու, նույնիսկ կարող է լինել այսպես anxiety վիճակներ, իսկ քրոնիկ ցավերի ժամանակ կարող է նաև առաջանալ դեպրեսիվ վիճակներ, քանի որ յուրաքանչյուր մարդը, որը ունի քրոնիկ ցավ, բութ, անընդհատ այսպես տանջող ցավ, կարող է նաև ունենալ դեպրեսիա, եւ եթե այդ ցավը բուժում ես, եթե մեջքի գոտկատեղի խնդիրները այդ հարցերը լուծվում են, ապա այդ դեպրեսիան եւս գնում է։ Իսկ եթե ցավը չի բուժում, այդ դեպրեսիան ինչքան էլ որ բուժում ես, դա անպայման չէ, որ մարդը խմի անտիդեպրեսանտներ, երբ բուն պատճառը դա իր քրոնիկ ցավն է։ Եկեք մի զանգ էլ վերցնեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ, Սիրելի։ Բարև ձեզ։ Ես դոկտոր Ջան, մի հարց ունեի։ Այո։ Հաշվի
տանը ու տարեկանա, ինքը ստամոքս ինֆեկցիաներ, այդ անտիբիոտիկ էր խմեց, ոտենց բանը գավ, անցավ այդ այրյան մեջից այդ բանը, հիվանդությունը, ինֆեկցիան։ Բայց իր մոտ հաց ուտելուց հետո հազը առաջացնում, ինչ կարող ալիմի ասենք իր մոտ, եթե խտնեմ կարող եք պատասխանել։ Հաց ուտելուց հետո ինչ է առաջանում։ Ուտելու վաղ, որ ուտում հացը, հազը առաջացնում։ Հազ, հազ, ահա։ Այո, հազը առաջացնում։ Okay. Նախ եւ առաջ ես ճիշտ ասած չգիտեմ, թե ձեր աղջկա մոտ այդ ինֆեկցիան ինչքանով է բուժվել, բայց կարող է բակտերիալ ինֆեկցիա չլինել, բայց կարող է լինել ստամոքսի բորբոքում առանց ինֆեկցիայի, կարող է լինել գաստրիտ, որը ուղեկցված չէ, կներեք ես անջատեմ, որովհետեւ զուգահեռ արձագանքում է։ Ուրեմն անտիբիոտիկի միջոցով կարելի է այդ ինֆեկցիայի դեմ պայքարել, դա H. pylori-ն է, Helicobacter pylori կոչվող բակտերիան է, որ հաճախ առաջացնում է ստամոքսի բորբոքում, բայց ստամոքսի բորբոքումը կարող է լինել նաև առանց ինֆեկցիայի, իսկ ստամոքսի պատերի լորձաթաղանթի բորբոքման հետևանքով կարող է առաջանալ աղաթթվի մեծ քանակի առաջացում, որը արդեն ուտելիքը ուտելու ժամանակ կարող է գրգռվի, բնականաբար, որովհետև պետք է մարսենք ուտելիքը, եւ այդ աղաթթվի մեծ քանակությունը առաջանալու պատճառով կարող է աղաթթուն ստամոքսի աշխատանքի շնորհիվ կերակրափողի եւ ստամոքսի միջև գտնվող այդ շրջանաձև մկանը թուլանա եւ կարող է այդ աղաթթում բարձրանալ վերև։ Երբեմն մարդիկ զգում են այդ այրոցի զգացողությունը, երբեմն չեն զգում այրոցի զգացողություն, քանի որ կերակրափողի ստորին 1/3-ը ինքը ունի ուժեղ հատուկ պատի կառուցվածք, որ աղաթթուն չի այրոցի զգացողություն չի տալիս, բայց այդ այրոցի գոլորշիները, աղաթթվի գոլորշիները կարող են բարձրանալ վերև եւ հասնել ըմպանին եւ կարող են տալ այս հազի զգացողությունը, սպաստիկ հազ առաջացնել։ Սա պատճառներից մեկն է։ Երկրորդը կարող է լինել, որ իհարկե ձեր աղջիկը մի փոքր երիտասարդ է, եթե 22 տարեկան է, դժվար թե նա ունենա որևէ ասենք պարալիզված ըմպանային մկաններ, բայց երբեմն կարող են այս մկանները լինել թույլ եւ մենք ունենք փոքրիկ այստեղ մի օրգան, էպիգլոցիս, որը մեր կուլ տալու ժամանակ փակում է շնչական ուղիները, իսկ շնչելու ժամանակ բացում է այդ շնչական ուղիները, եւ կարող է ուտելու ժամանակ երբեմն դա ինքը լավ չաշխատի եւ ուտելիքի մի փոքր հատված կարող է գնալ շնչուղիներ, որը նորից կարող է առաջացնել հազ։ Հիմա քանի որ ես չգիտեմ ձեր աղջիկա մոտ կոնկրետ ինչ պատճառով է լինում, ես կարող եմ ձեզ հետ հանդիպել, կարող եմ իրեն հետ խոսել եւ կարող ենք ճշգրտել, թե որն է պատճառը, բայց եթե նա արդեն ունի պատմություն գաստրիտի, ես կարծում եմ, որ հավանականությունը ավելի մեծ է, որ դա աղաթթվի գոլորշիների պատճառով է լինում իրեն մոտ այդ հազը։ Հիմա շարունակեմ, ուրեմն մեջկացավի իմ պատմությունը, այսպես ասած, լավ, մեկ զանգ եւս վերցնեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Հաստախիքի բորբոքման դեմ ինչ խորհուրդ կարող եք տալ շփիճը։ Դեմ նախ եւ առաջ ես ցանկացած հաստախիքի բորբոքման դեմ առաջին խորհուրդը այն կլինի, որ պարզենք, թե որն ինչն է պատճառը, որ առաջացել է հաստախիքի բորբոքում, որովհետեւ այդ պատճառը վերացնելու հետ զուգընթաց, եթե կարողանանք բորբոքային պրոցեսն էլ հանգստացնել, ուրեմն այդ հաստաղու բորբոքումը կարող է անցնել։ Բայց առաջին հերթին պետք է իմանալ, թե ինչն է առաջացնում հաստաղու բորբոքում։ Օրինակ, եթե մի որոշ ժամանակ առաջ մարդը օգտագործել է անտիբիոտիկներ այս կամ այն պատճառով, կարող է եւ սպանել այդ անտիբիոտիկները մեր նորմալ բակտերիալ ֆլորան եւ առաջացնել բաց տարածություն վատ բակտերիաների համար, որոնք կարող են առաջացնել հաստաղու բորբոքում։ Կարող է շատ հաճախ լինել հաստաղու բորբոքում այն մարդկանց մոտ, որոնք ավելի ստրեսների ենթարկվում են, որովհետև ստրեսների ժամանակ առաջանում են նյութեր, որոնք
առաջացնում են, որոնք առաջացնում են մեր անոթների կծկում, եւ երբ որ անոթները կծկվում են, ապա շրջանառությունը աղու պատում, աղիների պատերի մեջ այդ շրջանառությունը վատանում է եւ պատի սնուցումը սկսում է խանգարվել եւ կարող է դա առաջացնել ցավեր եւ բորբոքում։ Իհարկե շատ հաճախ կապված է լինում նաեւ մեր ուտելիքի հետ։ Երբեմն մենք ուտում ենք այնպիսի բաներ, որոնք կարող են պատը գրգռել եւ առաջացնել աղու բորբոքում։ Բայց կարող է լինել նաեւ այնպիսի ուտելիքներ, որոնց ուտելու հետևանքով մենք կարող ենք ունենալ, ասենք, որևէ իմուն համակարգի, այսպես, խթանում եւ առաջանա օտոիմյուն հիվանդություն, որի ժամանակ մենք արտադրենք նյութեր, որոնք հարձակվեն մեր աղու պատերին եւ կարող են առաջացնել այդ կոլիտները։ Երբեմն կոլիտները առաջանում են նաև զարմանալի, առաջանում են նաև անցումային շրջաններում։ Հաճախ աղջիկների մոտ այդ անցումային շրջանում հորմոնալ փոփոխություններ են լինում եւ երբեմն առաջանում է այդ պատի բորբոքումը։ Երբեմն պատի բորբոքում է լինում, ասենք, այն դեպքում, եթե մարդը վերջերս վիրահատության է ենթարկվել, իսկ վիրահատությունը ներքին ստրես է եւ անցել է ցավազրկման process անեսթեզիայով, եւ հաճախ դա post-operative կամ post-վիրահատական, հետ-վիրահատական, ուրեմն շրջանառության problem կարող է առաջանալ եւ առաջանա կոլիտ։ Այսինքն պատճառները շատ են, այնպես որ յուրաքանչյուր մարդու հետ պետք է առանձին զբաղվել եւ որոշել նրա այդ պատճառը հետևանքային կապը, որպեսի հիմնական պատճառի վրա աշխատել եւ վերացնել այդ կոլիտը։ Իսկ ինչ վերաբերվում է կոլիտի բուժմանը, ապա կան բազմաթիվ բուսական միջոցներ եւ կա ասեղնաբուժության միջոցներ, եթե իմ նախընտրությունը, իհարկե գիտեք, ես այլընտրանքային, ուրեմն, բժշկությամբ եմ զբաղվում, եւ կա կոլիտի համար էլի գալով նրանից արյան կանգային երևույթներ են, էներգետիկ պրոբլեմներ են, սնունդի հետ կապված պրոբլեմ է, օտոիմյուն հիվանդություն է եւ այլն, եւ այլ, կամ ստրեսների հետ կապված է, ապա հիմնականում աշխատում եմ եւ որպես հակաբորբոքիչ ճանապարով եւ պատճառը վերացնելու ճանապարով։ Կան բազմաթիվ բույսեր, որոնք, ասենք, հակաբորբոքիչ են, կան բույսեր, որոնք վերքերը լավացնող են, կան բույսեր, որոնք հանգստացնող են, եւ այս բոլորով իրար հետ միասին կարելի է բուժել։ Բայց կարող է ինձ մոտ գան 10 կոլիտով հիվանդներ եւ յուրաքանչյուրին ես, ասենք, տարբեր ճանապարհ եւ տարբեր ձև ընտրեմ բուժման։ Մի հարց, որ հաճախակի բարձրանում եմ, նորից ես ուզում եմ կրկնել medical եւ medicare-ի խնդիրը։ Հարգելի բարեկամներ, դժբախտաբար այս երկրում այնպիսի, ուրեմն, մեծագույն ծախսեր են կատարվում medical եւ medicare-ի հետ կապված, եւ հաճախ դրանք անարդարացված խոշոր ծախսեր են, որի հետևանքով իհարկե բյուջեն չի բավարարում, որպեսի ամեն տեսակի միջոցների համար դրամ տրամադրվի, եւ այդ պատճառով իհարկե շատ չարաշահվում է նաեւ մեր բժշկական համակարգի կողմից, եւ այդ պատճառով մի քանի տարի առաջ դժբախտաբար ասեղնաբուժության այդ բենեֆիտները կտրեցին մեդիկալից։ Բայց Medicare-ը, ուրեմն, կախված է, թե մարդ ինչպիսի Medicare ծրագիր ունի, կան Medicare-ի որոշ ծրագրեր, որոնք ծածկում են ասեղնաբուժության բուժման որոշ այսպիսի, ուրեմն, session-ներ, այնպես որ եթե դուք հարցեր ունեք այդ Medicare-ի հետ կապված, դուք պետք է զանգարեք ձեր Medicare-ի քարտի հետևում գտնվող, ուրեմն, կամ վրան գտնվող Member Services այդպիսի ծառայության հեռախոսահամարով եւ հարցնեք, արդյոք դուք ունեք ասեղնաբուժության բենեֆիտներ, թե ոչ։ Եթե դուք ունեք, ես սիրով կընդունեմ ձեր Medicare-ը, եթե դուք չունեք, ապա ես անպատճառ ձեզ զեղչ կտամ։ Ուրեմն ես ուզում եմ նաև, հիմա ինձ մնացել է 1.5 րոպե, ուզում եմ ձեզ ուղակի տեղյակ պահել որոշ բաների համար, որպեսզի դուք էլ ձեր բժշկի մոտ գնալուց ինքներդ ունենաք այդ գիտելիքը, որպեսզի կողմնորոշեք նաև ձեր բժշկին։ Ուզում եմ ասել, որ
մեջքի գոտկատեղի ցավեր կարող է լինել ոչ միայն դիսկի պատճառով, այլև կարող է լինել տարբեր այլ հիվանդությունների պատճառով։ Կարող է, ինչպես ասեցի, մկանային ցավեր լինել կամ լինել օսթեոարթրիտ, կամ լինել կներեք որևէ կոտրվածք, ողնաշարի, որի հետևանքով ցավ կարող եք ունենալ, կոտրվածքներ կարող են լինել, եթե օսթեոպարոզ ունեք, կարող են լինել չարորակ ուռուցքներ, որոնք տարբեր տեղերում կարող են լինել ուռուցքները, բայց մետաստազներ տալ ողնաշարին, հատկապես եթե պրոստատի cancer ուռուցք է։ Կարող են լինել նաև ինֆեկցիոն հիվանդությունների հետևանքով, ասենք օսթեոմիելիտի հետևանքով, տարբեր աբսեսների, թարախային պրոցեսների հետևանքով, այնպես որ պետք չի կենտրոնանալ միայն դիսկի վրա և պետք է անպայման ունենալ լուրջ մոտեցում և լուրջ քննությունների ենթարկվել, որպեսի ճիշտ բուժման ենթարկվեք։ Իմ ժամանակը դժբախտաբար արդեն ավարտվել է և ես ստիպված եմ ձեզ հրաժեշտ տալ, սակայն եթե դուք ունեք հարցեր կամ ուզում եք ինձ մոտ գալ այցելության, կարող եք զանգահարել 818-515-3366 հեռախոսահամարով և ձեզ մեծ հաճույքով կընդունեմ և փորձեմ օգնել ինչով որ կարող եմ։ Ստեսություն ձեզ։